Ես գիդեպիս արդաշորիսո դղիա թարղթանակ ավշիրեպի դաջիլդոյովիս սերեմոնիը գայի մարդարոմլ զեց ոտխի սաղուկ էթեսո էպսկուրսիամ զղոլի գամուավ լինես դա սերտիպիկատ էպի գադասես, դասա չուքրտնեն վետերանի Ամ դղես խողծ լուրադ աղնիշտավ սաճարիս տորիզմիս գիտեպիս ասոցիացիա, դա վասախելեպտ սաղուկ էթեսո գիտեպս ռոմլեպից գամունք իտխոյպիս սապուզուլս է գամուլինդա, գամունք իտխոյպի խտեպա Գիտց դղևանդելի դղետա ուսուրոց արմատաբաբի ամպրոպեսի աշիտա ինսլադա ծալիան բևրիստ ումարի չվենց կվեղանաշի։ Գիտի ես արիս չվենի կվեղնի սարկ է, ռոմել մած ունդա ծարմուաչինոս չվենի կվեղանա, միսի կուլտուրա, �